Իրելի հայրենակիցներ, տարածաշրջանում բարդ ռազմաքաղաքական իրավիճակի արդյունքում Արցախի եւ Հայաստանի Հանրապետության անվտանգության հարցերից շեղելու համար Հայաստանի Հանրապետության իշխանությունների պատվերով արդեն տևական ժամանակ է ինչ ընթանում է մի քանի շինցու դատավարություններ, որոնք ուղեկցում է մարդու հիմնարար իրավունքների եւ ազատությունների կոպտագույն խախտումներով։ Մի դեպքում իբր թե պետական գաղտնիքի պաշտպանության նպատակով փակ ձևաչափով ընթացող նիստերը իրականում ունեն նպատակ կոչել այն իրավական կրկեսը, որ տեղի է ունենում այնտեղ, որը բեմադրում է նիստերի ընթացքում, մյուս կողմից էլ կոչել դատավորների թե մասնագիտական եւ թե նաեւ բարոյական մակարդակը։ Մյուս դեպքում ինչ որ առևանգման անհիմն մեղադրանքով կալանավորվում է հանուն հայրենիքի նահատակված զինվորի ծնողը, որպես դատավոր ներկայացնող անձինք նիստերի ընթացքում բազմիցս խախտում է դատավարական ընթացակարգերը, նյութերին ծանոթանալու ժամկետները, առանց պաշտպանների նիստեր վարելը, ըստ էության դատավարության ընթացքում ձևավորվել է նաև երրորդ կողմ, անպաշտպան կողմ։ Առհասարակ քրեական գործերով դատարանները վերածվել են բացառապես խափանման միջոցի հարցի քննարկող մարմիններ, որոնք շտապում են կալանքների միջնորդությունները հապշտապ բավարարել, որովհետև կա հրահանգ ու կա այն կատարողը, երևի հենց այսպիսի դատարան է ցանկանում ու հենց այսպիսին էր պատկերացնում դատարանը Նիկոլ Փաշինյանը, երբ հայտարարում էր, որ Հայաստանում դատավոր կա, որ կարա վարչապետի ասածը չանի։ Կարանքը ծայրահեղ միջոց է, հերոսություն չէ, այլ ընդհակառակը թուլության նշան է։ Անգամ օրերի հարցում ենք տեսնում հստակ խայտառակ միտում։ Մայիսյան հաղթանակների օրը հաղթանակ ապահովողները դատարանում մեղադրյալի կարգավիճակում են։ Փաստորեն ըստ էության մարդիկ մեղադրվում են հաղթանակի մեջ։ Սա առավելապես ապացուցում է այն հանգամանքով, որ շինծու քրեական գործերով հետապնդում են նաև նրանք, ովքեր իրենց ամենաթանկագինը, իրենց զավակներին են կորցրել հայրենիքի պաշտպանության համար։ Գիտեք, կարիք չկա հիշեցնելու բումերանգի էֆեկտի մասին, քանի որ երբ դուք լինեք մեղադրյալի աթոռին ձեր առարկների համար, ապա որևէ ճնշման ու ապօրինության կարիք չի լինելու, որովհետև ձեր առարկները ու դրանց հետևանքները ակնհայտ են։ Ոչ ոք չի մոռացվելու, եւ հիշեցնում եմ, որ Փաշինյանը Հայաստանի Հանրապետություն չէ եւ շատ հեռու է նաեւ Արցախից։ Սիրելի ժողովուրդ, երբ միասին վերջապես հերացնենք այս իշխանությանը, որը Արցախը եւ Հայաստանն է թողել անպաշտպան, ապա իշխանության հրահանգներից ու ճնշումներից ազատված դատարանում արդեն կապացուցվի, որ շատերին իրականում մեղադրել են հայրենիքի պաշտպանության համար։ Պարոն Ռուբինյան, պարագլուխ նշանակում է որևէ շարժման ղեկավար, գլխավոր եւ պարախաղի ժամանակ առաջին պարող, առաջին դեմքը։ Մեր համար ակնհայտ է, որ ստեղծված այս կրկեսում կամ թատրոնում մենք տեսնում ենք մեկ դերասանով